Մեծամորի ատոմային էլեկտրակայանի վերակառուցման անվտանգ շահգործման համար ծախսվել է $300 միլիոն. $120 միլիոն է ծախսվել ՀԱԵԿ-ի անվտանգությունն ավելի բարձրացնելու համար։ ՄԱԳԱՏԵ-ի գլխավոր տնօրեն Ռաֆայել Մարիանո Գրոսին խոստացել է, որ ՄԱԳԱՏԵ-ն կշարունակի աջակցել ՀԱԵԿ-ի անվտանգ շահգործմանը։ Ինքը ասաց, որ ամեն հարցերով դիմենք իրան, ինքը ՄԱԳԱՏԵ-ի բանով կաջակցի, ու ինքը ասաց, որ բոլոր այդ ՄԱԳԱՏԵ-ի օֆիսներում, Եվրոպայում, Ռուսաստանում, բանում ինքը ռանք կտա, որ ամեն հարցերով մեզ օգնեն ու աջակցեն։ 2 տարի 1 միսիա է ելնում ՄԱԳԱՏԵ-ի և Եվրոսոյուզի և ՎԱՆՈ-ի։ Մենք այդտեղ գտնվում ենք միջին ընդհանուր ցանկի միջին մասում, տույս средние показатели, которые вполне удовлетворяют. Գերասևիկյանը հայտնեց, որ հաշվեն առնված բոլոր միջոցները, գործողությունները, որոնք պետք է իրականացվեն ՀԱԵԿ-ի հնարավոր վթարի դեպքում։ Նոր պրոյեկտը, որը մենք ուզում ենք ընդունել, это ловушка расплавленного топлива. То есть, որը դրվում է ռեակտորի տակը, հավանական դեպքում, եթե ռեակտոր ենքան վնասվի, որ այդ մեր միջուկային բարելիկը հալվի ու դառնա, այդ լավուշկան պտի պայի։ Նոր էներգաբլոկը կառուցվելու է մինչև 2036 թվականը, գործող ատոմակայանի շահագործումն էլ երկարացվելու է այդ ընթացքում։ Առաջում ես այս մի բլոկը մենակ մեր պակասությունը կլրացնի, մեր բլոկը կանգնումը ու այդ ժամանակ մինչև էտի ես ասեցի, մենք պահանջ կունենանք մոտավորապես մի բլոկի էլ էլեկտրոէներգիա։ Մենք արդեն տեսնում ենք, որ մենք մոտակա 5 տարում արդեն պահանջ կունենանք, մենք արդեն 5 տարում հետո մենք կարող ստանանք դիֆիցիտ էլեկտրոէներգիայի։ Նոր ատոմակայանի կառուցման համար հայկական կողմը տեխնիկատնտեսական աշխատանքներ է տանում Ռոսատոմի հետ։ Խնդիրը պետք է քննարկի նաև Հայաստանի կառավարությունը։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։